Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք տարածաշրջանում հայտնի բժշկական կենտրոններից մեկի Իզմիլյան բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ սոնոգրաֆիստ բժշկական գիտությունների տեխնացու Գարնե Մկոյանին։ Բարև ձեզ բժշկուհի, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Եվ առիթից օգտվելով նաև շնորհավորում եմ մեր բոլորիս միամսյակը և թերևս պատահական չէ, որ միամսյակի շրջանակում հենց հյուրընկալեցինք ձեզ։ Շնորհակալություն, շատ հաճելի։ Բժշկուհի, խոսելու ենք բնականաբար արդեն մեր հետևորդները հասկացան, որ խոսելու ենք գինեկոլոգիական խնդիրների մասին, առանձնացրել եմ երկու թեմա, հա, խոսելու ենք արգանդային արյունահոսությունների և հորմոնալ խախտումների մասին, որոնց պատճառների ախտորոշման հետ կապված, եթե շատ արագ ցանկացած, ինչպես ցանկացած հիվանդություն, այնպես էլ, հա, այ հորմոնալ խախտումները, եթե առաջին ետապում ենք ի հայտ բերում, շատ ավելի հեշտ է հետա ընթացքը կարգավորելը։ Կուզենամ նախ խոսենք արգանդային արյունահոսությունների մասին, ինչի հետևանք են կան և ինչպես կանխարգել են նմանատիպ խնդիրները։ Անոմալ արգանդային արյունահոսությունները դաշտանային ֆունկցիայի խանգարումներն են, պաթոլոգիական ձևերը, որը որ դրսևորվում է դաշտանային արյունային արտադրության քանակի փոփոխություններով։ Կուզեի այստեղ նշեի, որ շատ ժամանակ գինը, երբ որ առաջ անգամ դիմում է բժշկին, դու հավաքում ես անամնեզը, հիվանդության պատմությունը և հասկանում ես, որ գործում ես արգանդային արյունահոսության հետ, և երբ որ կնոջ ասում ես, գիտեք, ձեզ մոտ արյունահոսություն, ասում է, ոչ, չէ, բժշկուհի ջան, իմ մոտ ուղղակի երկարատև ամեն օր արյուն ունեմ։ Կուզեի, որ մեր կանայք հստակ իմանան, որ ամեն օր քիչ-քիչ արյուն ունենալը կամ դաշտանային ֆունկցիայի ցանկացած պաթոլոգիական ձևի արտահայտումը, դա արդեն իսկ համարվում է արգանդային արյունահոսություն։ Արգանդային արյունահոսությունները իրենք կարող են պատճառը գենեզը իրենց շատ տարբեր է լինում։ Դրանք կարող են լինել օրգանական և ֆունկցիոնալ կամ դիսֆունկցիոնալ։ Օրգանական իրենց տակ ունեն ծագումը իրենց, դա նյումաներն են, պոլիպներն են, նախակասկեղային և կասկեղային փոփոխություններն են։ Բայց ոնց հասկացա, մեզ ավելի շատ այսօրվա թեման դիսֆունկցիոնալ արգանդային արյունահոսություններն են, որոնք որ հորմոնալ խախտումների պատճառով են ի հայտ գալիս։ Ցանկանայի նշեի, որ դաշտանային ֆունկցիան ինքը կառավարվում է առաջի հերթին կենտրոնական նյարդային համակարգով, կիպոթալամուս, կիպոֆիս, վահանաձև կեղծ, մակերի կամներ և նոր ձվարաններ, որևից է համակարգի փող համակցվածության խանգարումների պատճառով դաշտանային ֆունկցիան խանգարվում է և նա կարող է բերել արտահայտվել արգանդային արյունահոսությունների ձևով։ Նաև դասակարգվում է մեզ մոտ արգանդային արյունահոսությունները ըստ տարիքի, դա էլ շատ հետաքրքիր է և մեր մամաները կամ չգիտեմ կանայք շատ ժամանակ ասում են, դե ջահել երեխայա, ինչ խնդիր պետք ունենա, բայց իրականում իհարկե հենց իսկ առաջին իսկ սկսված դաշտանից, որ կոչվում է մենարխե, աղջիկ երեխան կարող է ունենալ խնդիրներ, անգամ ընդհուպ մինչև արգանդային արյունահոսության ձևով, և դրանք պուբերտատ արյունահոսություններն են, որը որ 12-ից 17 տարեկան երեխաների մոտ, աղջիկների երիտասարդ աղջիկների մոտ կարող է լինել, այո, տարեկան խմբի, դրանից հետո ռեպրոդուկտիվ կանայք են, պրեմենոպաուզալ կանայք են և շատ վտանգավոր տարիքի կանայք են, դա մենոպաուզալ տարիքի կանայք են, որոնք որ ունենում են արգանդային արյունահոսություն։ Սիրելի կանայք, կցանկանայի դիմել ձեզ հատկապես մենոպաուզալ տարիքի կանանց, եթե գինը մեկ տարվա ընթացքում չի ունեցել դաշտան, այսինքն նշանակում է իրեն մոտ արդեն դաշտանադադար է կամ կլիմաքս, բոլոր սանուտ, այ երբևից է այլևս գինը չի պիտի ունենա արյունային արտադրություն սեռական ուղիներից, եթե ունեցավ, ձեզ մոտ նկատեցիք, արյունային արտադրություն սեռական ուղիներից մեկ տարի դաշտանադադարից հետո, դա ահազանգ է, որ շատ շտապ պետք է դիմել բժշկի օգնության։ Ինչ խնդրի հետ կարող են կառնչվել նման դեպքում, այդ ահազանգը ինչի մասին է։ Հիմնականում դա նախակաղցկեղ կամ քաղցկեղային վիճակներն են, որ նորից բերում են կամ եղել են կանայք, ասում են, դե բժշկուհի ջան, մտածեցի, որ թազա օրգանիզմը չայլանում, չկա այդպիսի բան։
դաշտանադատար, վերջ պետք է լինի դաշտանադատար, արյունային արտադրություն, արյունաջրային արտադրություն, վարդագույն արտադրություն, դա ազանգ է, որ պետք է դիմել բժշկին։ Ինչպես վեր է նշել էի, մեր հորմոնալ սիստեմը համակարգը կառավարվում է կենտրոնական համակարգից և որևիցե օրգան համակարգերի խանգարումը կամ փոխհամակցվածության խանգարումներ արդեն բերում են էնդոմետրիումի հիպերպլազիայի գերաճի։ Կինը գալիս է, ասում է, գիտեք, Բշկուճ ջան, արեցին սոնոգրաֆիա, ասեցին արգանդի պատը հաստացած է, այն պատի հաստացմանը, որը որ բշկականի հարկե ինքը էնդոմետրիումի հիպերպլազիա է կոչվում, և հետագայում արգանդային նորնացության ձևով արտահայտվում է։ Բժշկուհի, եթե հղիության ընթացքում ենք հայտնաբերում հորմոնալ խանգարումներ, այդ դեպքում ինչ գործընթաց է հաջորդում։ Եթե հորմոնալ խախտումներ կան, հղություն չի լինի։ Եթե հղություն եղել, ուրեմն դա ինչ-որ հորմոնները, բոլոր հորմոնները ճիշտ են աշխատել ու հղությունը տեղի ունեցել։ Այլ բանա, երբ որ հորմոնալ խախտումների ֆոնի վրա կինը հղացել է, հետագա իրավարումը, կախված թե ինչ հորմոնի խախտումը ունեցել ու ինչ պետք է արվի, հա։ Ես կուզենայի նշեի հորմոնալ խախտումների և արնահոսությունների մեջ առանձնացնել մի խումբ, որը որ շատ արդիական է մեր տարածաշրջանի համար, դա հիպոթիրեոզ ունեցող հիպոթիրեոզով տարապող կանայք են, վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի, մեր տարածաշրջանը նախ էնդեմիկ է հիպոթիրեոզի համար, որը որ շատ հաճախ բերում է էնդոմետրիումի խնդիրների և արգանդային արունահոսությունների, չբերությունների, անավուլանտրոտոր ցիկլերի, բայց դրա մասին ես այս թեմայի շրջանակներում չէ ուզի խոսել, կուզենայի իմինը հենց խոսել արգանդային արունահոսություններին վերաբերվող։ Երբ որ կնոջ հետ շփվում ես, արդեն առաջին բժիշկը գնահատում է նրա հաբիտուս կոչվում է, բժշկական դա իր արտաքին տեսքն է, հիվանդի, որ ասում է, դու արդեն կարողանում ես ենթադրել կինը ունի հորմոնալ խախտումներ, թե ոչ։ Սովորաբար վանաձև կեղծի հիպոթիրեոզները, սուբկլինիկ հիպոթիրեոզները, իրենք արտաքին տեսքի փոփոխություն չեն տալիս, բայց երբ որ անամնեսի հավաքում ես, տեսնում ես, որ հավանաբար հորմոնալ խախտումներ ունի, դա հիմնականում մի 70% դեպքերում դա վանաձև կեղծի խնդիրներն են, որ բերում են էնդոմետրիումի հիպերպլազիաների և արգանդային արունահոսությունների։ Ես ցանկանայի նաև մեր և բժիշկներին և հետևորդներին խրախուսել, նաև հետազոտել վանաձև կեղծը, ովքեր իրենք առաջնային փոխկապակցված են, այո, փոխկապակցված են և կարող են բերել արգանդային արունահոսության։ Իսկ առավել շատ որ տարիքում են հորմոնալ խախտումների հայտ գալիս ձեր պրակտիկայում, բժշկուհի, առավել շատ ինչ տարիքային խմբի հետ առնչությունն է։ Պուբերտատ, 12-17 տարեկան երեխաների մոտ և ռեպրոդուկտիվ, այսինքն կանայք, որոնք որ չեն ավարտել կամ միջև նախադաշտանադատար այսպես ասված, քանի որ նախ երիտասարդ ավելի մինչև 17 տարեկան աղջիկները իրենց սիստեմը դեռ ավարտված չի համակարգման, և որոշակի շեղումներ անգամ կլիմայական փոփոխություններ անգամ իրենց մոտ կարող են բերել հորմոնների խախտումների և դաշտանային ցիկլի խախտումների ձևով դա արտահայտվել։ Բժշկուհի, բացի դաշտանային ցիկլի խախտումներից, այլ ինչ ախտանշաններ են, որոնք կարող են ահազանգել, որ գործ ունենք կամ առաջիկայում հնարավոր է բախվենք հորմոնալ խանգարումների հետ, որոնք են ախտանշանները առաջին։ Իհարկե, դա մազանկալումն է։ Առաջինը դա միանշանակ դաշտանային ֆունկցիայի խանգարման ձևով է արտահայտվում, երբ որ շարունակ, ամիսներ շարունակ, տարիներ շարունակ ուշադրություն չեն դարձնում, նոր արդեն ավելի խորանում է և արտահայտվում է մազակալման, գերսուցիզմ բժշկական տերմինով կամ ակնեի ձևով, մաշկտուրս է տալիս, հա, բզուկներ այդ դեռահասների մոտ շատ նկատած կլինեք։ Զարգացման մեջ, եթե դա պրեպուբերտատ, այսինքն այդ դրահաս աղջիկների մոդելի նորից, զարգացման վտարիչնի պլավույ պրիզնըք էտ պեսակոչվում այերի ծավոգ մի քիչ կթերանամ, այդ խնդիրներն են դժվար
արտահայտվում։ Եվ վերջապես ինչպես խուսափել հորմոնալ խանգարումներից եւ արդյոք հնարավոր է խուսափել առհասարակ։ Խուսափել նորից շատ ծեծված թեմա է, առողջ ապրելակերպ, առողջ կենսակերպ, սնունդ եւ այլն։ Ոչ, խուսափել ցավոք սրտի չկա պրոֆիլակտիկա, կա առողջ ապրելակերպ, առողջ կենսակերպ։ Դրանք հիմնականում նաև պայմանավորված են լինում հորմոնալ խախտումները, կարող են ժառանգական բնույթ կրել նաև, հա, սովորաբար հորաքրոջից, մորաքրոջից, մայրիկից է փոխանցվող դա գեներն են, որոնք որ մենք չենք կարող հաշվի չառնել, երբ որ գործ ենք ունենում նման խնդիրների հետ։ Ինչ անդառնալի հետևանքների կարող են հանգեցնել հորմոնալ խախտումները, եթե մեր հայկական մենթալիտետում բնորոշ է, հա, հայկանաց, որ միջև այսպես ասած դանակը ոսկորին չի հասնում, նրանք չեն դիմում բժշկի, առավել ևս մանկաբարձ գինեկոլոգի դիմում են շատ այսպես կամ հղիության, հա, ընթացքում, կամ ինչ որ արդեն որոշակի լրջագույն խնդիրների դեպքում։ Հարցը շատ արդյական է, իհարկե։ Խնդիրները կարող են բերել ընդհուպ մինչև ամենարեայի, այսինքն դաշտանային ցիկլի բացակայության։ Անդառնալի լինում են փոփոխությունները ձվարանների պոլիկիստոս սինդրոմի ժամանակ, որը որ իրենից հետագայում պահանջում է վիրահատական որոշակի միջամտություններ։ Եթե ճիշտ ժամանակին գոնե դիմեն, հա, հնարավոր է վերականգնել դաշտանային ֆունկցիան, որովհետև օրգանիզմը մանավանդ կնոջ օրգանիզմ է, ինքը շատ կոմպենսացնելու կոմպենսատոր հնարավորություններ ունի եւ շատ ճկուն համակարգ է։ Բնությունը այդպես է ստեղծել կնոջը։ Ցանկացած պաթոլոգիա ունի նաև ժառանգական ֆակտոր։ Այս դեպքում հորմոնալ խանգարումները ժառանգական նախադրամատրվածություն ունենք այս դեպքում։ Իհարկե, կարող է եւ այո, եւ ոչ։ Ձեր պրակտիկայում առավել շատ ոչ։ Առավել նայեք, երբ որ ես համեմատում եմ, ես սովորել եմ Ռուսաստանի Դաշնությունում եւ այնտեղ բժիշկները, երբ որ մեր Կովկասի աղջիկներից դիմում էին, մանավանդ եթե առաջնային չբերության խնդիր էր լինում, սկսում էին անդրոգենները փնտրել, հորմոնալ խախտումներ, նայելով իրենց իհարկե նոր վերադառնանք հաբիտուսին, արտաքին տեսքին։ Բայց հետո աշխատանքային փորձը բերեց նրան, որ նրանք հասկացան, որ դա այդ մազոտվածությունը մեր Կովկասյան աղջիկների առանձնահատկությունն է եւ դրան գնահատել որպես դա հորմոնալ խախտումներ սխալ է։ Իհարկե կա ամեն ինչ չափի մեջ եղել են աղջիկներ, որոնք որ դիմել են շատ մազոտ, շատ ասենք քնթիրներով մաշկի, առաջի հայացքից թվում է, թե ունեն իրանք հորմոնալ խախտումներ, բայց երբ որ ավելի մանրամասն ծանոթանում ես եւ հորմոնալ սիստեմին եւ սոնոգրաֆիա եւ ամեն ինչ, դու հասկանում ես, որ դա իրենց մոտ ավելի շուտ ժառանգական բնույթ է կրում։ Բայց իհարկե չի բացառում, չի կարելի ասել, գիտեք, հորաքույրն է, մորաքույրն է, սաղցեղն էլ այդպեսին են ու թողնել դա այդպես ոչ, դա էլի անորմալ երևույթ է, պետք է դրա հետ նույնպես պայքարել։ Բժշկուհի հորմոնալ խանգարում ունեցող կինը ինչ ազդեցություն կարող է ունենալ, հա, իր զուգընկերոջ վրա, այդ հորմոնալ խանգարումները կարող են ազդել նաև զուգընկերոջ առողջը, հա, սեռական կյանքի վրա։ Սիրելի Իլոնա, մենք այսպիսի հասկացողություն ունենք, պրիդմենստրուալնի սինդրոմ, հայերեն ցավոք չգիտեմ նույնպես ոնց է, երբ որ կնոջ մոտ ամբողջ նյրվային համակարգը խախտված է, միայն նրա համար, որ կնոջ օրգանիզմը պատրաստվում է դաշտանի, հենց այդպես կոչվում է պրիդմենստրուալնի սինդրոմ։ Դե պատկերացրեք խեղճ խարմարկանց վիճակը, եթե դա առավել ևս սրացած է հորմոնալ խախտումներով։ Իհարկե կինը մի քիչ ավելի նյարդային է դառնում, այո, ավելի ջրագրկիր է դառնում, ավելի լարված, հա, բնականաբար դա չի կարող ազդել եւ նրա սեռական կյանքի վրա, եւ նրա զուգընկերոջ նյարդային համակարգի վրա։
Բժշկուհի նայենք, խոսենք հորմոնալ խանգարումների դեպքում, ինչքան է տևում, հա, բուժման, այսպես ասած, կուրսը, եւ ինչ հետեւանքներ կարող է թողնել, եթե հորմոնալ խանգարումների դեմ, հա, այսպես բուժումը կանխարգելելու դեմ բուժումը, բուժումը կիսատենք թողնում, դա կարծում եմ ձեզ համար գոնե նորություն չպետք է լինի, դուք հաստատ չեք զարմանա, որովհետեւ մեր հայ կանայք շատ հաճախ առաջին այսպես ահազանգից հետո, երբ որ խնդիրը քիչ թե շատ նահանջում է, մենք արդեն մտածում ենք, որ վերջ արդեն հիվանդությունը ստեղության նահանջել է եւ կանգ ենք առնում, սակայն շատ դեպքերում պրոֆեսորներ, բժիշկներ, հա ինչպես Հայաստանյան, այնպես էլ Արտասահմանյան նշում են, որ հորմոնալ խանգարումների դեպքում պետք է բուժումը անպայման միջև վերջ գնա, քանի որ կիսաթողնելու դեպքում կիսաթողնելը եւս բերում է լրացուցիչ խնդիրների, հա, կուզենամ խոսենք բուժման ընթացքի թերապիայի մասին։ Ինչ վերաբերվում է տևողությանը, դա կախված է նրանից, թե դուք ինչ խնդիր եք հայտնաբերել արկանդային արունահոսության հորմոնալ որ ճյուղի, հա, որ մակարդակի վրա է հորմոնալ խախտումները։ Թերապիան իրականացվում է բնականաբար հորմոնների շտկումով, կախված նորից որտեղ է խնդիրը, որտեղից է հայտեկել։ Այո, ցավոք դուք ճիշտ եք, եւ հաճախ, երբ որ առաջի դրական արդյունքները ստանում են բուժումից, սկսում են ինչ որտեղ խուսափել, այստեղը հանենք, այնտեղ ավելացնենք, կամ հարևանս էս ասեց, մեր գյուղի ինչ որ տատիկի հարսի մոդել էր, ունեց այնտեղ արեցին, մենք սիրում ենք մի քիչ շրջանցենք բժշկին, դա կարող է շատ հաճախ բերել նրան, որ եւ բերում է նրան, որ ձեր արած ամբողջ աշխատանքը, մեր արած ամբողջ աշխատանքը նորից գնում հասնում է նույն կետին։ Դու նորից սկսում ես նորից հորմոնների մակարդակը ստուգել, նորից հասկանալ, որտեղ է կանգնել, որը որտեղ է թերացել, ու քո ամբողջ արած աշխատանքը դառնում է զրո։ Շատ ժամանակ նաև ֆինանսական իհարկե նկատառումներից ելնելով, մեր հիվանդները չեն կարող տրամադրել, այո, բուժումը մի քիչ ֆինանսապես հիվանդի գրպանին խփում է, բայց եթե դուք թողնեք կիսատ, դա նշանակում է այն ինչ որ արել եք, դա էլ եք ջուրը գցում ու նորից սկսում եք զրոից։ Դրա համար շատ ճիշտ է համագործակցել բժշկի հետ, գտնել ձեր բժշկին, վստահել բժշկին, ընկերություն անել բժշկի հետ։ Ես սիրում եմ իմ հիվանդներին, միշտ տրամադրում եմ այնքան ժամանակ, ինչքան որ իրենց պետք է։ Եվ եթե բժիշկը հասցնի հիվանդին իր խնդիրը, նա անպայման կիսատ չի թողնի ու գնա մոռանա դրա մասին, անպայման կգա մինչև վերջ կաշխատի, մինչև հասնեն արդյունքի։ Իսկ երկարատևությունը դա շատ ինդիվիդուալ է բուժման։ Մի հորմոն, միշտ ասում եմ իմ հիվանդներին, մի հորմոն շտկելու համար մի քանի ամիս պետք է լինում, նախ հասկանալ, որ հորմոնն է դրան մի ամիս, հետո բուժումը, հետո բուժումից հետո, դա համբերություն է պահանջում։ Կա հատուկ սննդակարգ հորմոնալ խանգարումների այսպես կանխարգելման ճանապարհին։ Իհարկե, դա հիմնականում մենք խորհուրդ ենք տալի զվարանների պոլիկիստոզ ունեցող աղջիկների կանանց մոտ, հատկապես վտանգավոր է նրանց ճարպակալումը, որովհետև էստրոգենները իրենք վերենացվում ճարպերի և ամբողջ այդ համակարգի մեջ չեն մասնակցում գրեթե։ Շատ ժամանակ բուժումը կարող է սահմանափակվել հիվանդի նիհարելով։ Դուք կարող եք նիհարել, ձեր քաշին հետևել, ձեր սննդակարգին հետևել և դաշտանային ֆունկցիան կարող է վերականգնվել։ Իսկ նիհարները ինչ անեն։ Իսկ նիհարները Նազլո չաղերի, ինչ ասես ուտեն, ասեն ես չեմ չաղանում, մենք էլ թարապենք։ Բժշկուհի, եւ ամփոփելով մեր զրույցը, հա, կուզենամ նաեւ դուք որպես մասնագետ, որպես գինեկոլոգ, նաեւ ձեր խորհուրդը մեր հետևորդներին, մեր այն աղջիկներին, ովքեր նոր են պլանավորում ընտանեկան կյանք ստեղծել, նոր ընտանիք կազմել, սեռական կյանքով ապրել, ինչպես անել, որպիսի ապրել առողջ սեռական կյանքով։ Սիրել իրենք իրենց։ Ընդամենը, սիրել, հարգել ձեր մարմինը, ձեզ, և ամեն ինչ կլինի լավ։ Դիմել ժամանակին բժիշկին, եթե ինչ-որ մի բան այն չի, մի նստեք, մի սպասեք, որ դա ինքնուրույն կանցնի, ոչ մեկին չասեմ կանցնի, ոչ, սիրեք և հարգեք ձեզ և ձեր օրգանիզմը, որը որ մի անգամ է տրվում։
Շատ շնորհակալ եմ բժշկուհի հագեցած եւ բազմաշերտությունի համար։ Ուսամ մեր հետեւորդները, մեր սիրելի աղջիկները կանայք անպայման հետամուտ կլինեն ձեր խորհուրդներին եւ հնարավորինս քիչ ձեզ կայցելեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։